Աստանայում ելքնարկել է, է Հայաստանի եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանի եւ Սերգեյ Լավրովի հանդիպումը։ Աստանայում նախատեսված է անցկացնել Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ագնախարարների հանդիպումը։ Տեսանյութի իրադարձությունները տեղян ունեցել Հայաստանի տարածքի վրա ադրբեջանական զինուժի վերջին հարձակման ընթացքում։ Մարդու իրավունքների պաշտպանի Գրասենյակը տարածել է հայտարարություն ադրբեջանական զինուժի կողմից հայ ռազմագերիների սպանության նոր տեսանյութի վերաբերյալ։ Այնց Հայաստանն է այսօր ընդարձակվել հարցակման, նրա տարածքերն խուժել, ոչնչացնել Ղազակացիական ինտեգրացվածքները՝ Թոյվոկլարի ելույթը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերջյողովի պաշտպանության հարցերով հանձնաժողովի նիստին։ 5 միլիոն դրամ զինծարայողին դերությունից ազատելու խոստման դիմաց բացահայտվել են անհետ կորած զինծարայողի հազազատից խարդախությամբ գումար հապշտակելու դեպքեր։ Գրիմի կամուրջի պայթյունի ծնյուկը Հայաստանի գլխավոր տվյալխաշության արձագանքը ղրիմի պայթյունի ցորцоվ զերփակալված հայ քաղաքացու mass ընդգեկությանը Օգոստոսի 14-ին Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած ողբերգությունից հետո Քրիստափորի փողոցը փակվել էր այս օրվանից այն երկ կողմանի է Բարապետությունում ղորцоխ մանկապարտեզներում մեծ թվով երեխաների ընդգրկելու խնդիր կա այն լուծելու համար կառավարությունը լայնացավ զրագիրը իրականացում մանկապարտեզների կառուցման եւ հիմնանորոգման ուղղությամբ